Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր մեր առաքելական եկեղեցին, Սուրբ եկեղեցին կարդում է Ղուկասի ավետարանից, 12-րդ գլխից, կարդանք միասին այդ հատվածը և միասին քննենք։ Ժողովրդի մեջից մեկն ասաց, «Վարդապետ, իմ եղբորն ասա, որ ժառանգությունը ինձ հետ բաժանի»։ Եվ նա ասաց նրան, «Մարդ, ով է ինձ ձեզ վրա դատավոր կամ բաժանող կարգել»։ Եվ նրանց ասաց, «Տեսեք և զգուշացեք ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր ունեցվածքի շատության մեջ չէ»։ Եվ նա առակով խոսեց նրանց հետ ու ասաց, «Մի հարուստ մարդու արդ առատ բերք տվեց. Նա ինքն իրեն մտածում էր ու ասում, ինչ անեմ, տեղ չունեմ, որ բերքս ամբարեմ»։ Եվ նա ասաց, «Այսպես կանեմ, կքանդեմ շտեմարաններս և ավելի մեծերը կշինեմ ու այնտեղ կամբարեմ իմ ամբողջ բերքն ու բարիքը, և իմ անձին կասեմ, ով անձս, երկար տարիների համար շատ բարիքներ ունես ամբարած, հանգիստ եղիր, կեր խմիր ու զվարճացիր»։ Բայց Աստված նրան ասաց, «Անմիտ, այս գիշեր հոգիդ քեզանից պիտի պահանջվի, հետո ում պիտի մնա այս քո պատրաստածը»։ Այսպես էլ նա, ով իր անձի համար գանձերը դիզում, բայց Աստծո համար հարուստ չէ։ Եվ նա իր աշակերտներին ասաց, «Դրա համար ասում եմ ձեզ, մի մտահոգվեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք, ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք. Կյանքը կերակուրից է ավելի, և մարմինը հագուստից»։ Նայեցեք ագռավներին, նրանք ոչ սերմանում են, ոչ էլ հնձում, ոչ շտեմարաններ ունեն, ոչ էլ ամբարներ, բայց Աստված կերակրում է նրանց, որքան ավելի է ձեր արժեքը թռչուններից։ Ձեզանից ով կարող է հոգսանելով իր հասակի վրա մի կանգուն էլ ավելացնել։ Ուստի եթե դուք ամենափոքր բաներում անկարող եք, ապա ինչու եք ուրիշ բաների մասին մտահոգվում։ Նայեցեք շուշաններին, թե ինչպես են աճում, ոչ ջանք են թափում և ոչ էլ մանում, և դեռ ասում եմ ձեզ, որ Սողոմոնն իր ամբողջ փառքի մեջ նրանցից ոչ մեկի պես չհագնվեց։ Եթե Աստված հանդի խոտին անգամ, որ այսօր կա, իսկ վաղը կրակն է գցվելու, այսպես է հագցնում, որքան ավելի ձեզ կհագցնի թերը հավատներ։ Եվ դուք մի փնտրեք, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, և կասկածամիտ մի եղեք, որովհետև այս բոլոր բաները աշխարհի ազգերն են փնտրում, և ձեր Հայրը գիտի, որ դրանք ձեզ պետք են, բայց դուք նախ Աստծո թագավորությունը փնտրեցեք, և այս բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ, ամեն։ Բայց այն ինչի մասին է խոսում մեր Տերը, խոսում է մեր հոգսերը, մեր ցանկացած դժվարությունները Աստծո վրա, ուրեմն մեր հույսը Աստծո վրա դնել։ Տեր ասում է, ձեր հոգսերը դրեք, Պետրոս առաքյալ ասում է, ձեր հոգսերը նրա վրա դրեք, ինքը ձեր համար հոգում է։ Ահա մենք տեսնում ենք այստեղ երկու, ոչ թե տեսնում ենք, այլ ես կուզենայի շեշտեի երկու հետաքրքիր հատված, նախ և առաջ այս հարուստին, որ մեծ օրհնություն ուներ, մեծ բերք էր ստացել, շատ բարիք ուներ, և մտածում էր ինչ անի, այնքան շատ բարիք ունի, չգիտեր որտեղ տեղավորի, և գտավ ուրեմն լուծումը այս խնդրի, այս դժվար խնդրի, հենց գտավ լուծումը, Տերը նրան ասում է անմիտ, կամ անխելք, կամ հիմար։ Միշտ Աստծո խոսքի մեջ, երբ որ մարդը հիմար է անվանվում է ոչ թե իր մտային կարողությունների համար, այս մարդը լավ էլ մտային կարողություններ ուներ, լավ էլ որոշել էր, թե ինչ պետք է անի, այլ անվանվում է հիմար, որ մարդը իր հույսը, իր կյանքի նպատակը դնում է այս ժամանակավոր կյանքի վրա և հավիտենական կյանքի մասին չի մտածում։ Այսպիսի մարդկանց է Աստծո խոսքը հիմար անվանում։ Մարդը կարող է հանճարեղ մարդ լինի, հանճարեղ գիտնական լինի, հանճարեղ երաժիշտ լինի, հանճարեղ նկարիչ և այլն, բայց եթե նրա հույսը մենակ այս կյանքի վրա է, և Աստծո պատվիրանները արհամարում է և չի հավատում հավիտենական կյանքին, այսպիսի մարդկանց Աստծո խոսքը հիմար է անվանում։
Այսքան հիմար ոչ թե մտային կարողություններով, այլ հիմար այս կյանքի հանդեպ վերաբերմունքով։ Չինգիս խանի մասին լսել եք։ Չինգիս խանը, որ Չինաստանը գրավում է, եւ մտնում է Չինաստանի մայրաքաղաք Պեկինն էլ գրավում է եւ նստում է այնտեղ գահին, ծառաներից, չինացի ծառաներից ասում են, այստեղ Չինաստանում մի հատ շատ հայտնի սուրբ կա, որ մեծ սուրբ է, այսպես Մարկարեա էս այնա ուսուցիչ է եւ այլն, Չինգիս խանը ասում է, հլա բերեք այդ մարդուն, ես մի հատ հետաքրքիր հարց ունեմ իրան տալու։ Վերջը գտնում բերում են, եւ այս չինացի սուրբը իրանց կրոնի սուրբը էլի, ոչ թե աստծո տեսանկյունից սուրբը, որ գալիս է Չինգիս խանը, ասում է, ես քեզ մի հարց ունեմ միայն, կարաս այնպես անես, չէ, ասում է, ինձ անմահության դեղ կարաս տաս, որ ես չմեռնեմ։ Մարդը ասում է, չէ, ես այդ աշխարհում ոչ մեկ այդպես դեղ չունի, ոչ մեկ չի կարա մահին հաղթի, Չինգիս խանն ասում է, տարեք սրան, էլ ոչ մի հարց չունեմ, ինձ ոչ մի բան էլ հետաքրքիր չի։ Ինչ ուներ Չինգիս խանը, ամբողջ աշխարհը գրավել էր եւ գրավելու էր, բայց նա խելացի մարդ էր, մտածում էր, եթե գրավեմ ամբողջ աշխարհը, բայց հետո մեռնելու եմ, ո՞ւմ է պետք էս ամեն ինչը, ժամանակավոր, ուզում էր այս իր գրավածը այս երկրի վրա հավիտենական հաստատել, այսինքն ինքը միշտ մնար, չմեռներ եւ վայելեր, բայց ո՞վ կարա անմահության դեղ տա, չկա այդպիսի մեկը, բայց մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասում է, որ ինձ հավատա, չի մեռնի, հետո ասում է, եթե մեռնի էլ մեկա կապրի, որովհետեւ անմահությունը, հավիտենական կյանքը մենակ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով ատրվում, ինքն է, մեր Տեր Հիսուս Քրիստոսն է հավիտենական կյանքը, ասում է, ես եմ կյանքը, այո։ Եվ մի պատմություն էլ պատմեմ, եւ անցնենք առաջ։ Երբ որ Չինգիս խանից շատ տարիներ հետո, շատ դարեր հետո եղավ երկրորդ համաշխարհային պատերազմը, եւ Սովետական Միությունը հաղթեց եւ մտավ եւ արևելյան Եվրոպան դարձավ սովետական դարձավ, այսպես Սերբիայում մի այսպեսի պատմություն է եղել, այս կոմունիստները գալիս են եւ այսպես կոչվում են ագիտ բրիգադներ, դա հայերեն չգիտեմ ոնց է, այսպես ագիտացիոն խմբեր, գալիս են եւ քարոզում են մի համայնքում, մի գյուղում, ասում են, գիտեք, ահա 2000 տարի ա մոտավորապես Հիսուս Քրիստոսը խոստանում էր դրախտ երկրի վրա, խոստանում էր դրախտային կյանք, բայց իր խոստումը չկատարվեց, պաստորեն այդ ուղին սխալ ուղի ա, մենք լավ ճիշտ ուղի ենք գտել եւ մենք երկրի վրա դրախտ կկառուցենք, մենք ասելով նկատի ուներ կոմունիստները, էլի։ Եվ այդտեղ եւ ասում են, ո՞նց եք կառուցել այդ դրախտը, դե ասում է, հավասար կլինի ամեն ինչ, բոլորը կուշտ կլինեն, այսպես հագուստ կունենան, աշխատանքի արդյունքները բոլորի մեջ հավասար կբաժանվի, երջանիկ կապրեն կոմունիստական հասարակության մեջ, եւ այսպես դրախտը կկառուցենք երկրի վրա։ Եվ այդտեղ մի կին ա լինում, որի երիտասարդ զավակը մի քանի օր առաջ մահացած ա լինում, եվ այդ կինը այս քարոզիչին ասում ա, այս կոմունիզմի քարոզիչին, ասում ա, այս կարող եք ձեր այնպես անել, որ այդ իմ որդին, որ մահացել ա, կենթանանա, այս քարոզիչը ասում ա, այդպիսի բան ոչ մեկ չի կարա անի, տենց բան հնարավոր չի, եվ այս կինը այս քարոզչին ասում ա, այդ ձեր սարկած դրախտը առանց իմ որդու, իմ համար դժողք ա, ես ոնց պետք է ուտեմ, խմեմ, ուրախանամ, երբ որ իմ երիտասարդ զավակը մահացել ա, ոչ մի հույս չկա, որ ինքը կենթանանա։ Ահա ցանկացած դրախտ, որ մարդիկ ուզում են այս երկրի վրա կառուցեն, վերջ ունի, որովհետև մահը կա, եւ սա ժամանակավոր, եւ դրախտի անվան տակ դժողքներ են միշտ կառուցել, կոմունիստները ինչ կառուցեցին, կոնցլագերներ կառուցեցին, չէ՞, այդ էր իրանց դրախտը,
մեծ բանտային համակարգ կառուցեցին, որով ոչ չեր ուզում այդ դրախտում ապրի, տանեն ոչնչացնեն։ Եվ ցանկացած մարդկային դրախտ այս երկրի վրա վերջը վատ է լինում, որովհետև մեկ հիմնական հարց կա, այն Չինգիզխանը, որ հարցնում էր այդ չինացի սրբին. Կարաս նենց անես, որ ես հավիտենական ապրեմ։ Եթե ոչ, ինչքան մարդու կյանքը ճոխանա, լավանա, այնքան մարդիկ ավելի են տխրելու, որովհետև այդ կորցնելու բանը շատանում է։ Գոնե աղքատ մարդը կորցնելու շատ բան չունի, հարուստի համար ավելի մեծ դժոխք է դառնում այդ իր ունեցվածքը։ Սակայն գիտենք, այս կոմունիստների քարոզը հենց հիմքից սխալ էր, Հիսուսը չէր ասել, ես թագավորի դրախտ եմ կառուցելու երկրի վրա, Հիսուսը ասում էր, իմ թագավորությունը այս երկրից չի։ Շատ հաճախ Քրիստոսի խոսքերը խեղաթյուրելով ներկայացնում են, հետո մենք զարմանում ենք, ինչի չի կատարվում այդ խոսքը, որտեղ Քրիստոսը տենց բան չէր ասել, նա ասել էր, իմ թագավորությունը այս աշխարհից չի, ինքը ուրիշ թագավորություն էր խոստացել, հավիտենական թագավորություն, բայց որը այս աշխարհից չէր ներկայացնում, երկնային թագավորություն էր խոստացել, և Հիսուսը խոստացել է հարություն տալ, ինքը երկրի վրա, գիտենք ավետարաններում 3 դեպք նշած է, որ հարություն է տվել, բայց նաև ինքը խոստացել է, ասել է, ինձ հավատացողը պիտի ապրի, և ինքն էլ հարություն առավ, որպես ապացույց իր խոսքերի, որ դրանք դատարկ խոսքեր չէին, և երկին համբարձվեց, և ասես գնում եմ ձեզ համար տեղ պատրաստել։ Ահա, եթե այս երկրի վրա ինչ-որ մարդիկ դրախտ կառուցեն, բայց մենք մեռնենք, մեր հարազատները մեռնեն, մեր փոքրիկ երեխաները մեռնեն, այդ դրախտը դժոխքի է վերածվելու, ինչպես ասում էր այս կինը, և ճիշտ էր ասում։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մենք որպես քրիստոնյաներ գոնե այս բանը պետք է հասկանանք, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ ինչպես այս կոմունիստներին էր խաբել սատանան, մեզ էլ է խաբում շատ հաճախ, և մենք Քրիստոսի խոսքերը սխալ ենք հասկանում և սխալ ենք մեկնաբանում, և մեր մեկնաբանությունը երբ որ չի կատարվում, փոխանակ Աստծո խոսքը ուշադիր քննենք, տեսնենք այդպիսի բան կա գրած, թե ես եմ տենց հասկացել, ես եմ տենց մեկնաբանել, նեղվում ենք և ասում ենք, Քրիստոսի խոսքերը չեն կատարվում։ Հիսուսը այսպիսի մարդկանց ասում է անմիտ, դու մտածել ես այս աշխարհի համար, դու մտածել ես ժամանակավոր կյանքի համար, ահա այս գիշեր հոգիդ քեզ այնպես պիտի պահանջվի, հետո ում պիտի մնա այդ քո պատրաստվածը։ Ուրեմն, եթե մենք միայն այս աշխարհի համար ենք հոգսանում, այս աշխարհի համար ենք պատրաստվում, Հիսուսը մեզ ասում է անմիտ, հիմար, Պողոս առաքյալը ասում է, եթե մենք մեր հույսը մենակ այս աշխարհի, այս ժամանակավոր աշխարհի վրա ենք դրել, մենք աշխարհի բոլոր մարդկանցից ամենախեղճն ենք, ամենախեղճալին ենք, ամենահիմարն ենք, այսպես դժբախտներն ենք, մեր հույսը հավիտենականության վրա է, մեր հույսը Քրիստոսի թագավորության վրա, որը կարելի է նրա երկրորդ կարուստի ժամանակ։ Այս մեր ժամանակները շատ ծանր ժամանակներ են, մենք շատ ծանր ժամանակներում ենք ապրում, շատ ավելի ծանր, քան պատկերացնում ենք։ Ես նկատի չունեմ այս մարմնավոր դժվարությունները, որ հիմա կա, հայ ժողովուրդը սայնց ավելի ծանր օրեր է ապրել մարմնավոր իմաստով, մենք մի քանի մեծ ու փոքր բաներ ենք տեսել, ցեղասպանություններ ենք տեսել, կոտորածներ ենք տեսել, սով ենք տեսել, հիվանդությունների մեծ բաներ ենք տեսել, այսպես, ինչ ասես տեսել է մեր ժողովուրդը, և այսպես անցել է, ես այս նկատի չունեմ, ես նկատի ունեմ, որ հիմա ամենաանհավատ ժամանակների մեջ ենք մենք ապրում, իրոք աշխարհի վերջը շատ մոտենում է, և մենք տեսնում ենք այս բաները, տեսնում ենք մեր ժողովրդի մանավանդ երիտասարդների հետ ինչեր է կատարվում, ես շատ եմ խոսում երիտասարդների հետ, այդպես ստացվում է իմ կյանքում, և ես տեսնում եմ, որ շատ զարմանալի գաղափարներ կա երիտասարդների մեջ, մարդկանց շատ տարօրինակ բաների մեջ են պահում, այսօրվա աշխարը շատ տարօրինակ, այսպես հետաքրքիր բաների մեջ է պահում, որ մի խոսքով կոչվում է աբսուրդ, աբսուրդիզմ։ Այսօր, եթե կարդակ թերթերը, կարդակ կամ լսեք հեռուստատեսությունը, բան մարդիկ, դա սկսվել է մոտավորապես անցյալ դարի
անցյալ տարի 60-ական, 70-ական թվականներից մարդիկ բաներ են արել, որ հետո չեն կարողացել։ Մարդը մարդ է սպանում, ասում են ինչ է սպանել, չի կարողանում բացատրի։ Չի կարողանում բացատրի եւ գիտեք ինչ, եւ չել զղջում իր արածի համար։ Սա հասկանալի է, հոգեբանները, գիտնականները չեն հասկանում, ինչի է այսպեսի։ Մարդը հանցագործություն անում, հարուստ մարդ է գնում գողություն անում։ Ու չի կարողանում բացատրի, ու չի կարողանում զղջալ, չի ուզում զղջալ, այդպես է ուզել, այդպես է արել։ Չեն հասկացել գիտնականները, անուններ են հորինում, բան, ինչ-որ, այդ ամեն հանցագործության համար հատուկ անուն են հորինում, հատուկ բան են հորինում, բայց սա բացատրություն չի, անուն հորինելը։ Սա գիտեք ինչի է նման, որ ծուն խաշես, թողես նեխի մեջից, հա, վեկալես վրեն բան ներկես, բան, ցենց ներկում են, չես ածկի ձվերը սիրում, բան, մեջը նեխած, բայց կաշին ներկես, բան, ցենց ներկայացնես որպես լավ բան, բայց մեջը նեխած է, անօգտագործելի է, չես կարող օգտագործել։ Ահա այսպես անուններ են դնում այդ ներքին այդ փտած վիճակներին մարդկանց, բայց բուժում չկա։ Բայց մենք որպես քրիստոնյաներ հասկանում ենք ինչ ասա, սա կոչվում է դևի հոգի, սատանայից բռնվածություն, ագրեսիվությունը, անիմաստ։ Ես նայում եմ մեր, մենք քրիստոնյաներ, քրիստոնյա ընկերներ շատ ունենք, ֆեյսբուքյան ընկերներ էլ ունենք, մեկը մի բան ա գրում, այսօրվա մեր ժողովուրդը կարծես սպասում ա մեկը մի բան գրի, որ տակ ինքն էլ իր կարծիքը գրի, հետո այն մյուսը այդ կարծիքը հակառակն ա գրում, հետո սկսում են իրար վիրավորել, արդեն երրորդից, չորրորդից հետո սկսում են իրար անպատվել։ Մեր ժողովուրդը դարձել ա, այսպես, իր հանճարեղ կարծիքը ֆեյսբուքներում գրող ժողովուրդ, այսինքն էլի աբսուրդ, ինչի այդ կարծիքը գրում, ում ա պետք այդ կարծիքը, չգիտի, բայց անում ա, բոլորն են այդպես անում, ինքն էլ ա անում։ Այսօր տեսնում ենք, մարդիկ մեծարում են, առաջ մեծարում էին միջին դարերում, ավելի ուշ մեծարում էին գեղեցիկ բաներ ստեղծող մարդկանց, ասենք Ռաֆայելին, Միքելանջելոին, բան, որ լավ արձաններ էին անում, լավ նկարներ էին անում, այսօր մարդիկ սենց ինչ-որ, չգիտեմ, ներկերը սենց շփում են բանի վրա, սենց ձեռներով լղոզում են, բա, որ ասենք 2 տարեկան երեխան նույնը կարանի, կամ 3 տարեկան, այդ բաները ծախում են մի քանի միլիոն դոլարով, բան, ինչի, որպեսզի այդ աբսուրդը, այսինքն ողջամտության լրիվ վերացումը մարդկանց մեջ մտնի։ Եվ այսօր մարդիկ այդ աբսուրդիզմի մեջ են ապրում, կամ նկարում են կանայք կուրսքը ստեղ ա, աշկը ստեղ ա, եսի մի ինչ սենց, ու հետո բացատրում են, որ մենք պետք ա այսի ընդունենք, որտև սա է ճիշտը։ Ասմա ես այսպես եմ տեսնում, նկարիչն էլ, ասմա ես այսպես եմ տեսնում, նայմ այս մարդուն, սովորական մարդուն, տեսնում ա իմ աչքը ստեղ, պետք ա տանել այդ մարդու աչքերը բուժել, սխալ ա տեսնում, այսինքն ինքը սխալ չի տեսնում, ես էլ ա բան, այդ վերնագիրներից ա, որ ես ձեզ ասում, անուն են դրել, ես այսպես եմ տեսնում, ես այնպես եմ տեսնում, մի 100 տարի առաջ, 50 տարի առաջ այդ մարդկանց կտանեին գժանոց բուժելու, այսօր այդ մարդիկ սովորացնում են ոնց ապրենք, այսինքն 50 տարի առաջվա գժերը, հոգեկան հիվանդները այսօր դարել են մեր ղեկավարները, այդ դերասանները, չգիտեմ ովքեր եւ այլն, ու իրանց այդ կյանքը, այդ աբսուրդ կյանքը տարածում են եւ անցնում ասա, գիտեք ինչի, որովհետեւ ժողովուրդը ուզում է լավ ապրի այս կյանքում, եւ սատանան այնպես արել, որ այս հոգեկան հիվանդները կամ իրանց հոգեկան հիվանդի տեղ դրածները լավ ապրեն այս կյանքում, շատ փող ա տալիս իրանց, մեզ տներ ա տալիս, բան, մարդիկ տեսնում են եւ ձգտում ասա, լավ, հիմա մեզ ինչ, ասենք մենք քրիստոնյա ենք, աշխարհը իր օրենքներն ունի, իր բաներն ունի, սատանայի իշխանության տակ ա եւ այլն, մեզ են, որ սիրելի քույրեր, եղբայրներ, շատ հաճախ մենք էլ ենք այս խայծը կուլ տալի, եւ մենք էլ ենք այդ գաղափարները սկսում խոսել, որտեղից քո մեջ այդ գաղափարը, քեզ թվում ա, որ դու տենց բան ես մտածում, բայց դու չես կարա տենց բան, նորմալ մարդը չի կարա տենց բան մտածի, չի կարա տենց տեսնի, ասենք, դա աննորմալություն ա, ու այսպես աննորմալ աբսուրդ վիճակով մենք քրիստոնեական բանի մեջ ենք,
Քրիստոնեական համանքի մեջ ենք ապրում։ Հենց երկու օր առաջ երեք երիտասարդ էին եկել մեր տունը։ Ասացի, որ հավատացել եմ, զրուցեցի իրանց հետ։ Հավատքից չենք խոսում, գիտեք, սովորական բան եմ ասում, ինքը ուրիշ բան է ասում։ Տեսնում եմ, որ չեն կարողանում հստակ խոսքը լսել, ուղղակի չեն կարողանում լսել։ Եվ ինքը բաներ է ասում, որ աբսուրդ է, տենց բան չկա, բայց ինքը ասում է, կարող ասեն ծննի, կարող ասեն, ասում երիտասարդ տղային ասում, կարողայով գիտես, որ կարողանցանում են, չի աճում, ասում հա գիտեմ, ասում բա դու կարողայի վրա ո՞նց ես բան հիմք դնում ու ինքը 20 տարեկան տղա ես, բա դու եկուց այդ կարողա, դու մտածում ես կարողա գնամ այս բանից երրորդ հարկից թռնեմ, բանը հավեսը լինի, բա որ հավես չեղա, բա որ մեռար, կարողայով դու ո՞նց կարաս ապրես, բայց այսպես բան են արել։ Հիմա ինչ եմ ես հոգնեցուցիչ ճառը ձեզ ասեցի, հիմա կասեք Վարդան եղբայրը խելքը գցել է, ես իմ ինչ էր ախոսում։ Ժողովուրդ, Հիսուսը ասում է, եթե քո մեջի լույսը որ խավարա, խավարը ինչ կլինի։ Այսինքն եթե ես աշխարհը որ խավարա, մենք պետք է լույսը լինենք, չէ՞։ Եթե ես խավար եմ, բա խավարը ինչ կլինի։ Եթե մենք տեսնում ենք այս աշխարհը աբսուրդի է և կործանման է գնում, մենք կարող ենք շատ քննադատել, անպատվել, ծիծաղալ իրանց վրա բան, բայց Հիսուսը տենց չի նայում։ Հիսուսը նայում է, որ իր եկեղեցին, որ պետք է լույսը լինի, չի կարողանում լուսավորի։ Որ պետք է ճիշտը խոսա, ճշմարտություն սյունը և ուրանով հիմքը պետք է լինի, չի կարողանում ճշմարիտը մարդկանց համոզի։ Հիսուսը սենց է նայում։ Այսինքն մենք պետք է նայենք, քանի մեր շուրջը փչանում է, քանի մեր շուրջը խավարը շատանում է, քանի մեր շուրջը այս հոգևոր իմաստով նեխածությունը շատանում է, ուրեմն մենք աղ չունենք մեր մեջ։ Եկեղեցին չի կարողանում աղ լինի հասարակության համար, եկեղեցին չի կարողանում լույս լինի հասարակության համար, բայց որպեսի աղ ու լույս լինենք, մենք չպետք է այդ աշխարհիկ մեթոդներով ապրենք, մեր արժեքները չպետք է աշխարհիկ լինեն, մենք պետք է տեսնենք Հիսուսը ինչ է ասում, ինչ է ուզում մեզանից, դրա համար շատ պետք է աղոթք անենք, և Սուրբ Գիրք կարդանք, և այս եկեղեցական բոլոր կարգ ու կանոնը պահենք, սրանք փորձված բաներ են դարերի ընթացքում, մեր սուրբերի խոսքերը պետք է նայենք, այդ տարբեր իրավիճակներից ո՞նց են դուրս եկել։ Մենք պետք է ծանոթ լինենք Աստծո հետ, մենք պետք է ծանոթ լինենք Սուրբ Հոգու հետ, որպեսզի Սուրբ Հոգին մեզ հետ խոսա։ Երբ որ ես դարձի եկել, հիմա ես 54-ում, հիմա մի քանի ամսից կդառնամ 55 տարեկան, ես դարձի եմ եկել 23 տարեկանում, 22 տարեկանում լսեցի Աստծո խոսքը, մի տարի այդպես հաճախում էի եղբայրակցություն, մինչև որ դարձի եկա Քրիստոսին ընդունեցի մեջ, և մի քանի տարի, նույնիսկ երևի ավելի շատ, երկար տարիներ, ես չէի հասկանում ինչ նշանակում աղոթել։ Ասում է, Հիսուսն ասում է, մինչև ձեր խնդրելը, Տեր Աստվածը ամեն բան գիտի, ես ու էլ կարդացիք, չէ, այդ խոսքերը, ասում է, մինչև ձեր խնդրելը, Աստված գիտի, որ դրանք ձեզ պետք են։ Ես ուզում էի հասկանայի, իմ մտքով հասկանայի, ասում էի, ինչի է Հիսուսն ասում աղոթեք, ամեն ինչի համար աղոթեք եւ այլն, եթե ամեն ինչ գիտի, եւ ես ինչ պետք է ասեմ իրան, որ ինքը չգիտի։ Եվ այսպես աղոթքին շատ ուշադրություն չի դարձնում, ավելի շատ, այն որ Պետրոս Առաքյալը ասում է, ամբողջ գիշեր չենք կարողացել ձուկ բռնենք, բայց լավ, քո ասածի խաթեր գցենք ուրկանը, հա։ Այսպես ավելի շատ Աստծո ասածի խաթեր աղոթք էի անում, բայց դա աղոթք չէր, էլի, այնքան որ տենց մի կերպ տանջվում էի, մի քանի րոպե կամ ավելի շատ րոպեներ, որպես պարտականություն, և հետո, բայց Սուրբ Գիրք շատ եմ սիրել կարդալ, միշտ կարդացել եմ, հաճույքով եմ կարդացել Սուրբ Գիրք, բայց աղոթքից այդպես հեռու եմ եղել։ Դե տարիներ անցավ, այսպես տարբեր մեթոդներով Տեր Աստվածը հասկացրեց, ես մի բան կասեմ, շատ բաներ ասեց ինձ, բայց ես մի բան կասեմ ձեզ, մի գուցե ինչ-որ մեկը, որ իմ նման է մտածել կամ մտածում, աղոթքը իրոք խոսակցությունը, հարաբերությունը Աստծո հետ, կամ ավելի պարզ ասած Աստծո ներկայության մեջ մտնելը, երբ որ մենք մտնում ենք Աստծո ներկայության մեջ, կարող ենք չխոսել էլ, նույնիսկ Հիսուս ասում է շատախոս մի եղեք, բայց մենք պետք է այդ ներկայության, մեր այդ ամբողջս աղմուկը, աշխարհի այս կեղտը բանը, որ լցվել է մեր մեջ, պետք է գնանք Սուրբ մի վայր, Քրիստոսի ներկայության մեջ, և այդ ժամանակ Աստծո հոգին
մեր հոգի, մեր հոգու հետ կկերտի այն հոգեկերտվածքը, ինչը որ ինքը ուզում է մեր մեջ տեսնել։ Այսինքն մեր հոգին Աստծո հոգու կարիք ունի, Աստված մեր կարիքը չունի, մենք ունենք իր կարիքը։ Դա մեր կարիքն է, որ մենք Աստծո հետ շփվենք։ Եվ ես վերջերս եւ հիմա ձեզ ասեմ, որ մոտ մի ժամից ավել, մի քիչ պակաս է տևում իմ աղոթքը, եւ ես հաճույքով եմ աղոթում, ոնց որ հաճույքով Սուրբ Գիրք էի կարդում, այնպես էլ հիմա հաճույքով աղոթում եմ։ Եվ երբ եղել է այս տարիների ընթացքում, որ ինչ որ պահ է լինում, որ չի ստացվում աղոթելը, կարճ եմ աղոթում, բան այդ օրը ոնց որ մի հատ դժբախտ օր լինի, եւ այսպես դժվար եմ ապրում այդ օրը, որ հանկարծ աղոթքարաշ չեմ, աշխատում եմ միշտ աղոթքանեմ, միշտ առանց աղոթքի տնից դուրս չգամ, որպեսզի դիմանամ այդ աշխարհի գայթակղություններին, ասեմ, չարություններին, ասեմ, ինչին ասեմ, չգիտեմ։ Եվ ահա, որ տենց արդեն հաճույքով աղոթք եմ անում, սրանից մի քանի օր առաջ գնացել եմ իմ առանձին սենյակը, ուզում եմ աղոթքանեմ, եւ տեսնում եմ, ինչ-որ չի ստացվում այդ աղոթքը, եւ Աստված ինձ ասում է, բացի Սուրբ Գիրքը կարդա, բացի Սուրբ Գիրքը, ասում, Տեր Աստված, դե աղոթքանեմ, հետո կարդամ էլի, ասես բացի կարդա։ Բացեցի եկեղեցու օրացույցը, տեսա Կողոսացիներին ուղված թուղթն է կարդում առաջի գլխից 1-11 տները, ասի լավ կարդամ, հենց ուզում էի կարդայի, Աստված ասեց աղոթքով կարդա, ասի աղոթքով ո՞րն է, ասես կարդա կտեսնես, հիմա կարդում եմ այն, ինչ որ արել եմ էդի, սա մի քանի օր առաջվա ուրեմն բանն է, իմ աղոթքն է, ես ուղղակի պատմեցի ձեզ, եւ հիմա կարդամ այն, ինչ որ կարդացել եմ։ Ուրեմն Պողոս առաքյալի թուղթը Կողոսացիներին, առաջի գլուխ, Պողոսը, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը եւ Տիմոթեոս եղբայրը, Կողոսյան եղող սրբերին եւ հավատացյալ եղբայրներին Քրիստոսով, շնոր եւ խաղաղություն ձեզ Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Եթե սա կարդացի, Աստված ասես դե աղոթի, ասես ինչ աղոթեմ, ասես նայի ինչ ա գրած եւ աղոթի։ Կարդացի, որ Պողոսը Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալն է։ Աստծո Տեր Աստված, բա քո կամքը ինչ ա իմ համար։ Ինքը Աստծո կամքով էր առաքյալ, ինքնանշանակ, ինքնահռչակ առաքյալ չէր։ Արդյոք ես ինքս ինձ եսիմիշ չեմ հռչակում, ինքս իմ մասին ինչեր կարծիք չունեմ, արդյոք Աստծո կամքով այն ինչ որ ես անում եմ կամ պատրաստվում եմ անել։ Եվ աղոթք արեցի, որ Տեր Աստծո կամքով լինի։ Եվ ասում եմ Տիմոթեոս եղբայրը, ասում Տեր Աստված, արդյոք երկնքի սրբերը իմ եղբայրներն են, թե ես դեռ շատ ունեմ իրանց եղբայր անվանելու համար։ Այսպես հասկացաք, չէ՞, ոնց է այս աղոթքով այս ընթերցանությունը։ Երկրորդ, ասում Կողոսյան եղող ապրող սրբերին եւ հավատացյալ եղբայրներին Քրիստոսով, ասում ես Տեր Աստված, արդյոք ես սուրբ եմ, թե հավատացյալ, թե նույնիսկ հավատացյալ եղբայրել չեմ Քրիստոսով։ Եվ աղոթք արեցի, որ եթե եղբայր չեմ, եղբայր լինեմ, եթե եղբայր եմ, սուրբ դառնամ, որ Պողոս առաքյալի ես խոսքերը ինձ էլ հասնեն։ Ես որպես քարոզիչ, երբ որ կարդում եմ, միանգամից ուզում եմ քարոզեմ, հələ չկարդացած արդեն քարոզ է գլխի մեջ առաջանում, բայց Աստծո խոսքը քարոզ չէ, Աստծո խոսքը ուղղված է ինձ, ոչ թե այսինքն քարոզ է, բայց ինձ է ուղղված, այսինքն ես որ կարդում եմ, իմ համար պիտի կարդամ, ոչ թե կարդալուց մտածեմ լավ այս խոսքի վրա ինչ ասեմ, որ քարոզ ստացվի, ուրեմն առաջի հերթին Աստծո խոսքը ինձ է ուղղված։ Եվ Աստված այդ Պողոս ասում է, շնոր եւ խաղաղություն ձեզ Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Եվ ես խնդրեցի Աստծուն, ասում Տեր Աստված, քո շնորները ուղարկի ինձ, քո խաղաղությունը ուղարկի ինձ Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, թող է շնորը եւ խաղաղությունը գա իմ վրա։ Միշտ ձեզ համար աղոթելիս զգոհանում ենք Աստծուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հորից։ Արդյոք ես աղոթում եմ միշտ, աղոթում եմ ձեր համար, Հայաստանի համար, բայց արդյոք միշտ աղոթում եմ, եւ աղոթին ո՞նց եմ աղոթում։ Հա, տեսեք, Պողոս առաքյալը ասում է, գոհանում եմ ես աղոթքիս մեջ, ես արդյոք միշտ գոհանում եմ Աստծուց, թե նվնվում եմ, թե ուրեմն դժգոհ եմ աղոթում, հարց է, մենք պետք է տեսնենք ինչ ենք աղոթում մեզ, թե եթե ձեզ թվում է Պողոս առաքյալը մեզնից ավելի լավ կյանք ապրես, լավ ասելով ճող բան հարուստ, շատ սխալվում ենք, ինչքան նեղություն, ինչքան դժվարություն, ինչքան դժբախտություն ասես մարդու գլխին, եկի լավ, բայց ինքը գոհանում է, ինչի՞ է գոհանում,
Լսելով Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած ձեր հավատի եւ բոլոր սրբերի հանդեպ ձեր սիրո մասին։ Երբ որ մենք լսում ենք ինչ որ մեկի առաջընթացը հոգեորը, արդյոք մենք ուրախանում ենք, արդյոք գոհանում ենք Աստծուց, թե նախանձում ենք, թե ասում ենք ինչի պետք է ինչը առաջ գնա հոգեոր կյանքում։ Ինչա մեր ներսը առաջանում, երբ որ տեսնում ենք մեր եղբայր քույրերի առաջընթացը հավատի մեջ։ Սա հարց է, որ Սուրբ Հոգու միջոցով պետքա բերենք Աստծո առաջ, որպեսզի Աստված ցույց տա մեր սրտի մութ հատվածները։ Եվ ես աղոթեցի, որ ես էլ գոհանամ, երբ որ տեսնեմ եկեղեցու մեջ, համայնքի մեջ մեծ առաջընթաց, գոհանամ ու փառք տամ Աստծուն։ Բոլոր սրբերի հանդեպ ձեր սիրո մասին, բոլոր սրբերի, Աստված չի ուզում, որ մենք այսպես վիբառաչնի ոնց է հայերեն, ընտրողաբար սիրենք, Աստված ուզում է բոլորին սիրենք, որտեղ բոլորը մեր քույրերը եղբայրներն են, իրանմանությունով և պատկերով կերտված մեր քույրերն ու եղբայրներն են։ Այն հույսի համար, որ երկնքում պահված է ձեզ համար, որի մասին նախապես լսեցիք Ավետարանի ճշմարիտ խոսքում։ Տեր Աստված, արդյոք իմ հույսը երկնքում ապահված, թե իմ հույսը իմ հարուստ ընկերոջ վրա է, իմ կապերի վրա է, իմ խելքի վրա է, ի՞նչ է իմ հույսը։ Պողոս Առաքյալի հույսը երկնքում պահված էր, երկնքում պահված էր այդ հույսը, մեր հույսը արդյոք Հիսուս Քրիստոսն է, թե ուրիշ հույսեր ունենք։ Սա աղոթքի նյութ է մեզ համար, որը ձեզ հասավ ինչպես ամբողջ աշխարհին, և ձեր մեջ էլ պտուղ է տալիս այն օրվանից, երբ ճշմարտությամբ լսեցիք ու ճանաչեցիք Աստծո շնորհը։ Տեր Աստված, արդյոք ես պտուղ եմ տալիս, երբ որ ես լսել եմ Ավետարանի ճշմարտությունը, երբ որ լսել եմ Հիսուսի մասին, երբ որ դարձի եմ եկել, արդյոք ես ճանաչեցի Աստծո շնորհը, արդյոք ես պտուղ եմ տալիս, ինչպես կողոսացիների մեջ պտուղ էր տալիս այս շնորհը։ Ինչպես սովորեցիք մեր սիրելի ծառայակից Եպափրասից, որ Քրիստոսի հավատարիմ պաշտոնյան է ձեր մեջ։ Արդյոք մենք հավատարիմ պաշտոնյաներ ենք, արդյոք մենք կատարում ենք այն պաշտոնը, ինչի վրա որ ինչի համար որ կանչել է մեզ Տեր Հիսուս Քրիստոսը։ Արդյոք մեզ էլ կասի Քրիստոսը, ինչպես Պողոս այս Եպափրասին ասում է հավատարիմ։ Արդյոք մեզ Քրիստոսը դատաստաններով կասի ապրես հավատարիմ, թե ուրիշ բան կասի։ Մենք պետք է մտածենք սրա մասին։ Եվ ասում է, հավատարիմ պաշտոնյան է ձեր մեջ, ի՞նչ է բանը, ծառայակից, ի՞նչ է մեզ խանգարում առաքյալներին ծառայակից լինել, ի՞նչ էր առաքյալների ծառայությունը, ժողովրդի մեջ ցույց տալ հավիտենական կյանք տանող ճանապարհը, պատմել Հիսուս Քրիստոսի մասին, Հիսուս Քրիստոսի հարության մասին։ Արդյոք մենք ծառայակից ենք, եթե մենք այս նույն գործն ենք անում, մենք Պողոս Առաքյալին, Տիմոթեոսին ծառայակից ենք դառնում, ի՞նչ մեզ պատիվա, չէ՞, բայց արդյոք անում ենք սա, և ինչպես ենք անում։ Մի բան ասում ենք, ուրիշ բան ենք ապրում, մարդիկ մեզ են նայում, ոչ թե մեր խոսքերին։ Այո, որը նույնպես մեզ պատմեց ձեր սիրո մասին հոգով։ Այս պատճառով էլ մենք այն օրվանից, երբ լսեցինք, այդ չենք դադարում ձեզ համար աղոթելուց և խնդրելուց, որ լսվեք նրա կամքի գիտությամբ, ամենայն իմաստությամբ և հոգևոր հասկացողությամբ։ Տեր Հիսուս, արդյոք ես ամեն օր աղոթում եմ իմ եղբայր քույրերի համար, արդյոք ես աղոթում եմ իմ համար, որ լցվեմ Աստծո կամքի գիտությամբ, արդյոք ես միշտ ասում եմ, Տեր Աստված, թող քո կամքը լինի, թե անդադ ես իմ կամքն եմ այնքան կրկնեմ, մինչև Աստված զզվի և կատարի իմ կամքը, ի՞նչ է իմ աղոթքը, արդյոք ես ունեմ ամենայն հոգևոր իմաստությունն ու հասկացողությունը։ Սրանք հարցեր են, որ Աստծո խոսքը կարծես հայլի դնում է մեր առջևը, որպեսզի մենք տեսնենք և աղոթենք սրանց համար։ Որ դուք տիրոջ առջև արժանի կերպով քայլեք, ամեն ինչում նրան հաճելի ձևով, բոլոր բարի գործերի մեջ պտղաբեր լինելով և աճելով Աստծո գիտությամբ։ Տեր Աստված, արդյոք ես քո առջև արժանի կերպով եմ քայլում, արդյոք ամեն ինչում հաճելի եմ քեզ, Տեր Աստված, արդյոք բարի գործերի մեջ պտղաբեր եմ, թե ոչ, արդյոք ես աճում եմ Աստծո գիտության մեջ։ Իր փառքի զորության համեմատ, ամենայն զորությամբ զորացած, ձեզ տալով կատարյալ համբերություն և երկայնամտություն ուրախությամբ։ Արդյոք, Տեր Աստված, քո փառքի զորության համեմատ եմ ես քայլում, արդյոք ես այսպես եմ զորացած, քո փառքին արժանի ձևով, արդյոք իմ կյանքը քո փառքն է ավելացնում,
թե իմ պատճառով քո անունն անարգվում հեթանոսների մեջ։ Ձեզ տալով կատարյալ համբերություն երկայնամտություն ուրախությամբ։ Արդյոք ես ունեմ համբերություն։ Արդյոք ես համբերում եմ իմ հարևանների, իմ մտերիմների սխալներին, թե ոչ։ Արդյոք ես երկայնամիտ եմ, արդյոք ես ուրախ եմ Սուրբ Հոգիով, թե անդադ տրտնջում եմ, մարդիկ իմ դեմքին նայելուց վախենում են քրիստոնյա դառնալ։ Հարցեր են սրանք, որ մենք պետքա Սուրբ Գիրքը կարդալուց կարդանք և տանք ինքներս մեզ և բերենք Աստծո առաջ մեր սիրտը։ Գոհանալով հորից, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու լույսի մեջ բնակվող սրբերի վիճակին։ Վայ Տեր Աստված, միթե ես էլ եմ մտնելու լույսի մեջ բնակվող սրբերի հետ, սրբերի վիճակին եմ կանգնելու, արդյոք ես սա լինելու է, թե ոչ։ Աստված խոստացել է, բայց ես գոհանում եմ դրանից, թե գոհանում եմ, որ թե դա իմ համար արժեք չի, իմ համար արժեք ես երկրի վրա, ես երկրի վրա դրախտի պես ապրելը, թե ես գոհանում եմ Աստծուց, որ լույսի մեջ բնակվող սրբերի վիճակին է Տերը իր զոհով, իր խաչելությամբ և սուրբարությամբ ինձ արժանացրել։ Ինչից եմ ես գոհանում, ինչից եմ դժգոհ։ Որ մեզ ազատեց խավարի իշխանությունից և փոխադրեց իր սիրելի որդու թագավորության մեջ։ Սա մեծ հարց է իմ համար, արդյոք ես խավարի իշխանությունից ազատված եմ։ Ոնց որ թե չէ, ես որ ազատված լինեմ, իմ եկեղեցին ազատված լինի խավարի իշխանությունից, լույս կլինի այսօր հայազգի մեջ։ Բայց հայազգի մեջ ամեն ինչ, ամեն տեսակի գաղափարներ, ամեն տեսակի կուսակցություններ, ամեն տեսակի աբսուրդային բաներ անցնում են որպես հալածյուղ, բայց Աստծո խոսքը անարգված է։ Ինչի՞, ով է մեղավոր, ես եմ մեղավոր, որ չեմ կարողանում ազատվել խավարի իշխանությունից, եթե դեռևս խավարը իմ վրա իշխանություն ունի։ Հիսուսը ասում էր, երբ որ Փարիսեցիները, որ ասում էին դևերով ես հանում դևերին, ասում էր, հզոր մարդը մտնում է մեկ ուրիշ հզորի մոտ, նրան կապկպում է և հետո նոր տանում է իր տնից բաները, չէ, հափշտակում է։ Ահա հզորա Սատանան, հզորա այս աշխարհի իշխանն է, և այս խավարը ինքը ամբողջությամբ տարածել է, բայց Հիսուսը ավելի հզոր է, ինքը երկնքից եկավ, մտավ այս խավարի իշխանության մեջ, մտավ այս երկիր, այս Սատանայի իշխանության մեջ, Սատանայի անոթներն էլ մենք ենք։ Սատանային չի հետաքրքրում ոչ մի բան, Սատանային հետաքրքրում է մենակ մի բան, ում կարա իշխան հնարավոր շատ ավելի մարդ կործանի։ Սատանային չի հետաքրքրում մեր մարմնավոր վիճակը, Սատան գիտի, որ մարմնավոր վիճակը սթից բան է, Սատանային հետաքրքրում է մեր հոգևոր վիճակը, այսինքն որ մեր հոգևոր վիճակը իր ուզած ձևով լինի։ Աստուն էլ է հետաքրքրում մեր հոգևոր վիճակը, սա հոգևոր պատերազմ է, հավիտենականության հետ կապված պատերազմ է, հավիտենական հոգիների համար պատերազմ է, մարմնավոր բան չի սա։ Սատանան ընդհանրապես չի հետաքրքրում, կուզես հարուստեղի, կուզես աղքատեղի, կուզես ձեռքիդ վրա ես մինչեր նկարի, մազերդ յոթը գույնի ներկի բան, իրան հետի չի հետաքրքրում, բայց ինքը տենց բաներ տարածելով, ուզում մարդիկ տենց բաների վրա ուշադրություն դարձնեն, ինքան որ մարմնավոր բաները չի հետաքրքրում, ինքը տենց բաներ մարմնավոր բաներ անելով, ուզում որ մենք մեր ուշադրությունը դրա վրա դարձնենք, և մարդիկ մտածում են, որ մարդիկ կան ստեղ պոզեր են կպցնում իրանց, ես իմինչ ապերացիաներ են անում, ամբողջ մարմինը նկարում են, ներկում են, ես իմինչ բան, որտև ուզում են տենց ինչ-որ Երևան բան, ինչ Երևան, բայց մարդիկ չգիտեն, որ իրանց մեջ չէ, և մենք այդ մարդկանցից ենք շատ հաճախ, ցավոք սրտի։ Մեզ ազատեց խավարի իշխանությունից, փոխադրեց իր սիրելի որդու թագավորության մեջ։ Մենք ինչ թագավորության մեջ ենք, ուզում ապրենք և ապրում ենք։ Սատանան Հիսուսին ասեց, ինձ երկրպագի ես սաղ աշխարհի թագավորությունները կտամ քեզ, չէ՞։ Պետք չէր իրան այդ թագավորությունները, մենք ենք պետք Հիսուսին, մեր հոգիներն ա պետք։ Պիլատոսն էլ ասեց, ասեց դու թագավոր ես, ասեց իմ թագավորությունը ես աշխարհից չի, այո թագավոր է, բայց ես աշխարհից չի, եթե մենք ուզում ենք ես աշխարհում թագավորություններ կառուցենք, մենք ես թագավորությունից չենք։ Մեզ ազատեց խավարի իշխանությունից և փոխադրեց իր սիրելի որդու թագավորության մեջ։ Մենք պանդուխտներ ենք ես երկրի մեջ, ժամանակավոր ապրում ենք, ու միշտ կյանք կտա Տեր Աստվածը։
ու մեջ մենք փրկություն ունենք փրկություն նրա այրամբ մեղքերի թողություն։ Արդյոք ես ունեմ փրկություն։ Արդյոք ես չեմ առհամարել Քրիստոսի արյունը։ Արդյոք ես մեղքերի թողությունն եմ։ Եվ այդ թողության հետ ինչ եմ անում։ Նոր մեղքեր եմ գործում։ Թե սրբաստում եմ իմ կյանքը։ Մի խոսքով, քանի որ ժամանակը վերջացավ, այսպես կարդացի, ավելի խոր է իհարկե, ստեղ հնարավոր չի այն բոլոր բաները, որ իմ հետ Տեր Աստվածը խոսեց այս ընթերցման ժամանակ, ստեղ փոխանցել։ Բայց մոտավորապես ձեզ պատմեցի, թե ոնց կարդացի այդ օրը Սուրբ Գիրքը։ Աստված ասեց աղոտ չարի, մի արա, բացի Սուրբ Գիրքը կարդա, բայց հենց աղոտքը ստացվեց, էլի։ Ստացվեց աղոտք, աղոտքով Սուրբ Գրքի ընթերցանություն։ Ես ուղղակի այս բանը պատմեցի ձեզ, սիրելի եղբայրներ և քույրեր, որ միգուցե դուք էլ այսպես սկսեք կարդալ, եթե Աստված ձեզ առաջնորդի, միգուցե շատ օգտակար կլինի ձեզ, ինձ համար շատ օգտակար եղավ։ Ժամանակ առ ժամանակ քրիստոնյան պետքա թարմասնի իրա, պետքա նայի ինչ վիճակում է, որտեղ է ընկել, վեր կենա և շարունակի, Աստված չի ուզում, որ մենք ընկած մնանք, Աստված գիտի, որ մենք տկարենք, կարողանք ընենք, մեղ գործենք, Աստված ավելի շատ ուզում է, որ մենք մեղագանք, վեր կենանք և շարունակենք մեր ընթացքը, ոչ թե այդ մեղքի մեջ ուրեմն ընկած մնանք և դրսից շորս բաներ անենք, կոսմետիկ այսպես բաներ անենք, ներսը նեխած թողելով։ Տեր Աստված ուզում է, որ մեր մեջի խավարը լուսավորվի, հենց որ լուսավորվի, աշխարհի խավարն էլ կլուսավորվի։ Տեր Աստված ուզում է, որ մենք մեր մեջ աղ ունենանք, երբ որ մենք աղ ունենանք, աշխարհի նեխածությունն էլ աղի միջոցով կոչնչացնի։ Բայց սատանան մեզ խաբել է, անդադ ասում է, սրան նայեք, նրան նայեք, այս աշխարհի հլ այս այլանդակին նայի, հլ սրան նայի, մենք նայում ենք ու մեր մեջ ոչինչ չի փոխվում։ Տեր Իսուսը ուզում է, որ մենք մեզ նայենք, մեզ նայենք, մեր հույսը դնելով Աստծո բժշկարար զորության վրա, և իրոք այդ զորությունից օգտվենք, ինչպես Պողոս առաքյալն ասում։ Ուրեմն, այս աշխարհի վրա դրախտ չի լինելու, չխափնվեք։ Դրախտը Աստծո ներկայությունն է, այս աշխարհը ինչ դրախտ որ սարքում է, Աստծուն մերժելով է սարքում, իսկ Աստծուց հեռանալը արդեն դժոխք է, դժոխքը ձեզ թվում է ինչ է, Աստծո ներկայությունից զրկվելն է, մենք մեր դրախտը Հիսուս Քրիստոսն է, Աստծո ներկայությունն է, ուրեմն Քրիստոսի թագավորությունը պետք է մտնենք, որը այս աշխարհից չի։ Բայց եթե այս աշխարհի մասին մտածում ենք, էլի ուրիշ ճանապարհ չունենք մենք։ Քրիստոսի թագավորությունով դիմել մեջ առաջանա այդ լույսը և մենք կարողանանք լուսավորել։ Հիմա այս շենյակում խավար էր, չէ՞, ինչ որ մեկը եկել է, լույսը վառել է, լուսավորվեց։ Եթե անջատենք, նորից խավար կլինի։ Հիմա մենք անջատված ենք, եկեք միանանք, եկեք վառվենք։ Սա նրա մասին մի մտածի, ոչ էլ իմ մասին, որ խոսում եմ։ Քո մասին մտածի, քո քեզ եմ ասում, դու պետք է վառվես, ես քեզ չեմ կարա վառեմ, բայց Սուրբ Հոգին կարա, Տեր Աստվածը կարա, ես ինձ էլ եմ ասում, ես որ սենց ասում եմ, ասում եմ ձեզ, ստիպված ստեղից ասում եմ, ձեզ եմ ասում, էլի, բայց ես ինձ եմ ասում, քանի որ ստեղից խոսում եմ, ստիպված ձեզ եմ դիմում, ինքս ինձ չեմ դիմում, բայց ինքս ինձ եմ դիմում, ուրեմն եկեք սա է ճանապարհը, այս տարերով մեր հայրերի անցած ճանապարհն է, մենք պետք է լույս լինենք, մեր երկիրը կլուսավորվի քրիստոնեական իմաստով, հետո մեզ Աստված կօգտագործի, այն որ Պողոս ասում է, Աստծո կողմից կանչված առաքյալ, կկանչի ինչ-որ գործեր անելու իր դաշտի մեջ, բայց քանի մենք խավար ենք, գնալենք խավարը շատացնենք, էլի, կամ էլ ինքնակոչ, այն որ ասում էր, Տեր Աստված քո հետևից կգա ամբան, այդ հենց ինքնակոչ, մենք ինքներս մեզ ինչ-որ բաներ ենք նշանակում այս երկրի վրա, խավարը սկսում ենք շատացնել, փոխանակ Աստծո թագավորությունը, ուրեմն լսենք Աստծո ձայնը, մաքրվենք, սրբվենք և անցնենք առաջ, Աստված մեր միջոցով մեծ գործեր ունի անելու, թող փառավորվի իր Սուրբ անունը, ամեն։